Ընկեր Սիմոնյան, բարև ձեզ։ Ինչ ես չորեքթաթ քայլում։ Դե, կոպիկս էի կորցրել, ան էի գալի։ Լավ, արագացրու գտի, քանի քեզանից շուտ կոպեկդ հավաքարարը չի գտել։ Հա, հա, ընկեր Սիմոնյան։ Հա։ Լավ պրծա։ Ինձ էլ թվաց Անժիկ տյոտյան ա։ Դու Արտուրիկ, դու որ գիտես, ես պոնչիկ պերաշկի ծախող եմ, կրնաս ինձ գցես։ Դու անգժներդ կփոկեմ, փողերս պիտի բերես, այ գյադա։ Անժիկ, տատա, խնդրում եմ մի քիչ ժամանակ տուր, սաղ փողը կբերեմ կփակեմ։ Դե հիմի լսե, եկուց մինչև երկար դասամիջոց այ լապս տրակ։ Փողերս չբերեցիր, քեզ ես չորրորդ հարկից դուրս կկախեմ։ Իմացա՞ր։ Եղավ Անժիկ տատա։ Դեռ քաշի շոմբուր։ Անժիկ տյա, ես վերցրամ իմ մասին մոռացի։ Էլե կեցի։ Կեցի նայեմ լրիվ է։ Հա էլի։ Այ, էսի ուրիշ բան, կրնամ բան ասեմ, չեմ կրնա։ Առ, էս էլ իմ կողմիցս քեզի։ Չէ, չէ, պետք չէ, Անժիկ տյա։ Ծո սարսախ, վերցու ծրի է։ Լը մի րոպե։ Բարի օր, Անժելիկա Բաղդասարովնա։ Կանգնի։ Բարի օր։ Չհասկացա։ Արտուրիկը դասի ժամին ի՞նչ գործ ունի բուֆետում։ Ճիշտն ասած, պարոն տնօրեն, Արտուրիկը փող էր պարտք, երեխեն բերել, տվել է, փողն է հաշիվ գցրել, հաշվել եմ, 60 000։ 60 000 դրամի դու ի՞նչ ես կերե բուֆետում։ Է, գլխից մեծ շաուրմաներ, խելքից դուս հոտ-դոգներ, մինչև խոկուխորքն էլ համաջոներ։ Արտուրիկ, դու հեռացված ես դպրոցից։ Հա, բայց ինչի՞։ Էրե դու լավ գիտես ինչի։ Մի րոպե, լը, պարոն տնօրեն։ Արտուրիկը իմ ամենապարտաճանաչ հաճախորդս է, դու ի՞նչ Արտուրիկին կհեռացնես, հո դու տնական չես։ Էդ քեզ թվում ա, որ ինքը պարտաճանաչ ա։ 2 ամիս ա բլոտով 40 000 դրամ փող ա կրվել, մինչև այսօր չի տալի։ Արտուրիկը հեչ է, Նուրիկը, Գևորիկը, Սամվելիկը, Սերոբիկը, սաղ դպրոցը փող ա պարտք։